Որպես նախկին դատավոր։ Այսքանը։ Շնորհակալություն։ Մի քանի շեշտադրում, եթե թույլ տաք ավելացնեմ։ Նաև ակնկալիքները վաղվա։ Ստեղ երևի կանգնեմ, չէ՞։ Գործընկերներ, գործընկերներ, քանի որ երեկվա ռեպորտաժը հանրային հեռուստաընկերության եթերում բավականին երկար էր, մի երկու հանգամանք էլ էլի նշեմ։ Ի վերջո էությունը ինչումն է տնտեսական բնույթի այսպես կոչված մեղադրանքների, որոնք, ինչպես նշեցի, ըստ Վճռաբեկ դատարանի մեկը ընդհանրապես գոյություն չունի, մեկը այն աստիճան գոյություն ունենալու իրավունք չուներ ըստ Վճռաբեկ դատարանի, որ չպետք է գար դատարան։ Պատկերացրեք, դուք ունեք աշխատողներ։ Դուք ղեկավարում եք մի ընկերություն, որտեղ ունեք աշխատողներ։ Այդ աշխատողները, բացի ձեր աշխատողը հանդիսանալուց, ունեն զուգահեռաբար իրենց մեկ այլ ընկերություն, որտեղ հենց իրենք են հիմնադիր, իրենց ընտանիքի անդամներն են հիմնադիր եւ իրենք բիզնեսով են զբաղվում։ Դուք պետք է այդ անձանց, այդ առանձին բիզնեսի գործունեության ընթացքում, շրջանակներում որևէ մի գործողության համար պատասխանատվություն կրեք, որևէ ձևով։ Ըստ քննչականի եւ դատախազության ստացվում է, ես իր անմեղության կանխավարկածն եմ հարգում, խնդրում եմ որևէ կերպ բացասական դա չընդունեք։ Նախկինում արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնը զբաղեցրած պարոն Փիլոյանի նկատմամբ երբ մեղադրանք առաջադրվեց, զուգահեռաբար պետք է նաև Նիկոլ Փաշինյանի նկատմամբ մեղադրանք առաջադրվեր, քանի որ իր վերադասը հանդիսանում է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ մեղադրանքի ասում են, որ կապ պետք է լինի։ Այս գործով դատարանները մշտապես ընդգծել են, որ ընդհանրապես որևէ կապ դրա շրջանակներում չկա։ Հիմա լավ, այլ օրինակ էլ բերեմ։ Պատկերացրեք, մի հանրային սննդի օբյեկտ լինի։ Հանրային սննդի օբյեկտի աշխատողներից մեկը իր աշխատանքային ժամից դուրս այլ գործունեությամբ է զբաղվի։ Դրա համար պետք է մեղադրանք առաջադրվի հանրային սննդի օբյեկտի սեփականատիրոջը։ Սա է այս ամբողջ մեղադրանքի էությունը, իսկ թե ընդհանրապես դա արդյոք հիմնավոր է, արդյոք դրա մեջ որևէ մի նշույլ ողջամտության կա, թե ոչ, հենց հիմա պնդեմ, ընդհանրապես չկա, ընդհանրապես գոյություն չունի։ Պարզապես հայտնի մանիպուլյացիոն գործիքների շրջանակներում փորձել են ինչ-որ թվերը ուռճացնելով ներկայացնել, որ իբրև, տեսեք, այսպիսի գումարների մասին է խոսքը, որ պատկերացնեք, միայն այդ իրենց վկայակոչած գումարների տասնապատիկ Սամվել Կարապետյանը որպես բարեգործություն կատարել է Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում։ Կներեք, նույնիսկ տասնապատիկից էլ ավել թիվ կարող եմ ասել։ Դա միայն բարեգործություն է։ Մենք խոսում ենք Forbes-ի ցուցակում 4 միլիարդ 100 միլիոն 100 միլիոն դոլարի, ի դեպ, դատախազությունը դրամներից էր խոսում, այդտեղ էր խնդիրը։ Մենք խոսում ենք այդպիսի կարողության մասին, մեր հայրենակցի մասին, ով նաև մշտապես բարեգործությամբ է հանդես եկել եւ արժանացել է ազգային բարերարի կոչմանը։ Կարծում եմ դա առավել քան բավարար է ցանկացած ողջամիտ տրամաբանության ներքո հերքելու ընդհանրապես այս աբսուրդը, ընդհանրապես։ Եվ այստեղ իհարկե հարց է առաջանում, լավ, ինչի համար այս գործը հարուցվեց, ինչի համար է այս գործը պահպանվում, ինչի համար է այս գործը ուղարկվում դատարան, չնայած վճռաբեկ դատարանը ասում է, որ մի ուղարկեք դատարան։ Լավ, այս ամեն ինչին ինչ որ ողջամիտ պատասխան պետք է լինի։ Ողջամիտ պատասխանների շարքում են սոցիոլոգիական հարցումները, Սամվել Կարապետյանի վարկանիշը, Ուժեղ Հայաստանի վարկանիշը, Հայաստանում 2026 թվականի հունիսի 7-ին ընտրությունները, վերջերս հենց նույն Ուժեղ Հայաստան կուսակցության կազմակերպած միասնության հանրահավաքը եւ դրան արձագանքները։ Այդ ամենը, որ նայեք համակցության մեջ այս աբսուրդային քրեական վարույթի քաղաքական հետապնդման հետ, բոլոր հարցերի պատասխանները կգտնեք։ Մի բան էլ հիշեցնեմ, գործընկերներ, այս քրեական վարույթը տարբերվում է այլ վարույթներից մի քանի այլ հանգամանքներով եւս։ Այս քրեական վարույթի ամենասկզբնական փուլում մենք ունեցանք Ազգային անվտանգության ծառայության տնօրենի հրաժարական։ Այս վարույթի արդեն ոչ այդքան սկզբնական, բայց ընթացիկ փուլում ունեցանք քննչական կոմիտեի նախագահի տեղակալի հրաժարական։ Ի դեպ, քրեական վարույթի նյութերով պարզ է դառնում, որ հենց նշված քննչական կոմիտեի նախագահի տեղակալին էր մակագրվել ի սկզբանե այս քրեական վարույթը։ Այստեղից կարելի է ինչ-որ հետևություններ կամ դատողություններ անել։ Կդժվարանամ ասել, բայց կարող եք դուք անել։ Եվ երրորդ հանգամանք էլ նշեմ, ի վերջո սա միակ քրեական վարույթն է, որտեղ մի մեղադրանքով քրեական վարույթը սկսում են, ունենալով դրա շրջանակներում սահմանափակումներ, ընդլայնում են դրա աբսուրդային մեղադրանքը, բայց դրանով էլ չեն սահմանափակվում։ երբ մենք միջնորդում էինք այս քրեական վարույթի, եթե չեմ սխալվում, 4-րդ ամսին, որ մաս անջատեն, գործը ուղարկեն դատարան, վստահ եմ կհիշեք քննչական կոմիտեի նույնիսկ նախագահը պաշտոնապես հայտարարեց, որ մաս անջատելու գործիքակազմ չկա։ Գիտեք ինչ ենք ստացել այս 135-36 հատորների հետ միաժամանակ։ Մաս անջատելու մասին որոշում։ Հիմա ո՞նց է ստացվում, որ 5 ամիս առաջ, երբ Սամվել Կարապետյանը կալանավորված էր, գտնվում էր Երևան կենտրոն բանտում, մենք խնդրում էինք, որ գործը շուտ ուղարկեք դատարան, որ ամբողջ հանրությունը տեսնի սա ինչ աբսուրդ է, իրենք ասում էին մաս անջատել չենք կարող։ Բայց հիմա կարողացան։ Այս գործը հետևաբար նաև ֆանտաստիկայի հնարավորություններ է տալիս քննչական եւ դատախազական ներկայացուցիչներին։ Կրկին գործընկերներ, սա աբսուրդ է, սա քաղաքական հետապնդում է, սա սնանկ է իրավական առումով։ Այս գործը այլ կերպ ասած նման է ջրին, բայց ջուրը եթե կարող ես խմել եւ ջուրը կյանքի հետ է ասոցացվում, այս գործը ասոցացվում է բացառապես ապօրինությունների շղթայի հետ։ Եւ տնային կալանքը րոպե շուտ պետք է վերացվի։ Րոպե շուտ։ Հիմա կլինի դրա շարժառիթը վախերը, կլինի սոցիոլոգիական հարցումները, բայց այս ջուրը պետք է դադարի։ Իրատեսական եք համարում, պարոն Վարդևանյան, որ խափանման միջոց է տնային կալանքը կարող է փոխել դատարանը այս փուլում, երբ ընտրություններին, օրինակ, 2 ամիս է քիչ ժամանակ է մնացել։ Այն, որ քաղաքական հետապնդումը Սամվել Կարապետյանի նկատմամբ իսկապես աննախադեպ է, եւ այս քաղաքական հետապնդման շրջանակներում մենք տեսել ենք այնպիսի երևույթներ, որոնք մեղմ ասած անկանխատեսելի են եղել, այսինքն նույնիսկ մենք չենք էլ կարողացել դա պատկերացնել, այդ ամենը տեսել ենք, բայց մենք բոլորս ունենք հավատը առ իրավունքի գերակայություն։ Մենք դրան հավատում ենք։ Մենք այսօրվա Հայաստանում մենք տեսնելով այդքան քաղաքական հետապնդումներ, երբ մենք տեսել ենք նույն ազգային բարերարից մինչև սրբազանների այնպիսի խայտառակ կալանավորումներ, որ երբևէ, երբևէ ոչ մեկ չէր պատկերացնի, բայց մենք, այո, հավատում ենք, որ իրավունքը պետք է գերակայի, որովհետև իրավունքը հաճախ հենց գերակայում է, արդարությունը հաճախ հաղթում է ամենաանհավանական իրավիճակներում։ Ամենաանհավանական։ Իսկ կարող դրան բացել լինելով։ Այո։ Իսկ պարոն Կարապետյանի դիրքորոշումն այս ամենի ինչպիսին է եւ արդյոք հավատում է, որ արդարադատություն կա Հայաստանում։ Սամվել Կարապետյանը ընդհանրապես նույնիսկ իրավիճակներում այնպիսի, երբ մենք չենք պատկերացնում ինչ կարող ենք իրեն ասել, ինքը միշտ ժպիտը դեմքին ասում էր ամեն ինչ լավ է լինելու։ Ու վստահ եմ հենց տենց էլ լինելու։ Իսկ տևողության առումով, պարոն Վարդևանյան, ընտրություններին կարճ ժամանակ է մնացել, ինչ է կարծում ես դատական այս փուլը ինչքան կտևի եւ վերջն էլ կա։ Մեր խնդիրը հետեւյալն է, հենց դրա համար նաև առաջնահերթության կարգով քննության դիմում ենք ներկայացրել, միջնորդություն ենք ներկայացրել, որ րոպե շուտ ունենանք խափանման միջոցի վերաբերյալ հարցի քննարկում, որովհետև այո, այլևս Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունում է համապատասխան քաղաքական հայտերը։ Այլևս ընտրական ցուցակները կարող են ներկայացվել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, եւ դրա համար կա վերջնաժամկետ, դա ապրիլի 23-ն է։ Անհրաժեշտ է ուղղակի, եթե մենք խոսում ենք Հայաստանում ընտրական գործընթացի նվազագույն երաշխիքների մասին, մենք պետք է ունենանք հնարավորություն, որ Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահը, վարչապետի թեկնածուն հնարավորություն ունենա անմիջականորեն եւ ամբողջական մասնակցելու նախընտրական ցուցակի ձևավորմանը։ Սա, գիտեք, ոչ թե մի ակնկալիք է կամ խնդրանք է, սա ողջամիտ պայման է, ողջամիտ պայման։ Պարոն Վարդևանյան, դուք նշում եք, որ Սամվել Կարապետյանի տնային կալանքը ոչինչով չի զիջում բանտային կալանքին։ Մի քանի կետով կնշեք ինչու։ Տեսակցությունների սահմանափակումները, որոնք առավել ինտենսիվ են եղել եւ միայն վերջերս Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի, այսինքն վերջերս ասելով մոտ 10 օր առաջ Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը որոշակիորեն մեղմեց տեսակցությունների սահմանափակումը, բայց այն բոլոր դեպքերում պահպանվում է։ Այսինքն այն ռեժիմը սահմանափակումների, որոնք կիրառված են, առավել քան խիստ են։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա։ Մենք պետք է նայենք տնային կալանքին նաև որպես խափանման միջոցի էությանը կոնկրետ անձի նկատմամբ։ Այստեղ մենք խոսում ենք Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահի մասին, մենք խոսում ենք նախընտրական շրջանի մասին, մենք խոսում ենք օրինակ ամեն շաբաթ կիրակի ուժերից մեկի քարոզարշավի մասին, իսկ ուժերից մյուսի առաջնորդի տնային կալանքի պայմաններում գտնվելու մասին։ Այս իմաստով նաև տնային կալանքը առավել քան ինտենսիվ է, անհամաչափ է, ապօրինի է եւ մեղմ ասած որևէ մի իրավական փաստարկման չի դիմանում։ Այսինքն Այս պայմաններում այն պետք է վերացվի։ Պարոն Վարդևանյան, իսկ այդ դեպքում տեսահոլովակը ինչ պայմաններում եւ ինչպես է նկարահանվել, որը տեսանք հանրահավաքում։ Ընտանիքի անդամները, հարազատները, այսինքն այն անձինք, որոնք հնարավորություն ունեին ներկա գտնվելու, տեսակցելու Սամվել Կարապետյանին, նման պայմաններով փորձ է արվել այնքանով, որքանով հնարավոր էր այդ տեսաուղերձը նկարահանել, այնուհետև հրապարակել։ Դժվար էր իհարկե, ինքս էլ ներկա եմ գտնվել այդ գործընթացին, անկեղծորեն եմ ասում, բավականին բարդ է, երբ նշված ոլորտում մասնագիտացում ոչ մեկ չուներ հարազատներից։ Թե ինչպես ստացվեց, կարծում եմ հանրության արձագանքները առավել քան խոսում են։ Շնորհակալ։ Մենք ենք շնորհակալ, որ արձագանքեցիք, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան։ Ես մի հատ պորտֆել ես վերցնեմ։